Շնորհակալություն։ Այժմ մեզ մոտ ելույթ կունենա բանախոս Տիկին Գայանեթ Հադևոսյանը։ Բարև բոլորին։ Մեծ արգո նախագահ, Տիկին վարչապետ, կառավարման ապարատի հարգելի ներկայացուցիչներ, հյուրեր, ես այսօր ուզում եմ խոսեմ մեր հերոս հայերի ինքնապաշտպանական մարտերի մասին, որոնք տեղի ունեցել երկար դարերի ընթացքում։ Գիտենք, որ հայերը լուրջ ինքնապաշտպանական մարտեր են ունեցել Զեյթունում, Մուսալեռան, Սասունում, Վանում և առ այսօր շարունակվում է Արցախում։ Ինչպես նաև վերջին օրերին նաև մեր Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Զեյթունի ինքնապաշտպանության մասին խոսեմ մի փոքր։ Ուրեմն 16-րդ դարից սկսված Զեյթունի բնակչությունը զենքը ձեռքին մաքարել է անկախության համար և ապահովել կիսանկախ վիճակ Օսմանյան կայսրությունում։ 1780-1895 թվականների ընթացքում ավելի քան 40 անգամ փորձել են թուրքերը ընկճել այդ բնագավառի ըմբոս բնակիչներին, հպատակացնել Զեյթունը, բայց ստացել են արժանի հակահարվածներ։ Օսմանյան բռնապետության դեմ ամենաշատ ընդվզումներից է Զեյթունցիների 1862 թվականի ինքնապաշտպանությունը, առիթը հայերի և թուրքերի միջև ծագած հողային հարաբերություններն են եղել։ Հուլիսի սկզբին Մարաշի կառավարիչ Ազիզ Փաշան 10,000-անոց կանոնավոր զորքի և բաշիբոզուկների ամբոխի գլուխ անցած արշավել է դեպի Զեյթուն, ավերելով տասնյակ գյուղեր, կոտորելով խաղաղ բնակիչներին։ Ապարդյուն բանակցություններից հետո հայերը դիմել են ինքնապաշտպանության և գրոհել են թուրքերի դեմ։ Զեյթունի ինքնապաշտպանության ազդեցությամբ հուզումներ և ողոքի ցույցեր են եղել Մուշում, Վանում, Սասունում, Էրզրումում։ 1915-16 թվականներին Զեյթունցիները վերստին դիմում են ինքնապաշտպանության, որը ավարտվում է անհաջողությամբ։ 15 թվականի մարտին Զեյթունի հայերը բռնի տեղահանվում են և քշվում են դեր Էրզորի անապատ, նրանցից մեծ մասը կոտորվում են, իսկ փրկվածները տարագրվում։ Հաջորդ ինքնապաշտպանության մասին, որ ուզում եմ մի փոքր ներկայացնեմ, դա Սասունն է։ Սասունի ինքնապաշտպանական մարտերը տեղի են ունեցել 1894-ից մինչև 1904 թվականներ և ամենագլուխ գործոստներից եղել է 1915 թվականի ինքնապաշտպանությունը։ Սասունցիներն էլ 1915 թվականներին մեծ գոյամարտ են ունեցել մեծ եղեռնի շրջանում։ Առաջին համաշխարհային պատերազմը հնարավորություն է տվել երիտթուրքական կառավարության իրագործել Սասունը վերջնականապես ընկճելու և հայերին ոչնչացնելու ծրագիրը։ Սասունցիները նախապատրաստում են ինքնապաշտպանության, սակայն ունենալով ընդամենը 1000 հատ հին ու նոր մարտական և որսորդական հրացաններ, ընկճվում են ջարդարարները ավելի քան 60,000 հայերից 45,000-ին կոտորում են, մնացածներին հաջողում է թաքնվել սարերում և ձորերում։ Վանի հերոսամարտը եղել է 1915 թվականին, բոլոր դրա մասին տեղեկություն ունենք։ Մեծ հերոսամարտ է տեղի ունեցել նաև Մուսալեռան տարածքում 1915 թվականի օգոստոսին, երբ 1915 թվականին թուրքական իշխանությունները սկսել են Արևմտյան Հայաստանի և կայսրության մյուս շրջանների հայ բնակչության տեղահանությունն ու բնաջնջումը։ Հուլիսի 30-ին գաղթի հրաման է տրվել միջերկրականի Արապնյա շրջանի Հալեպի Անտիոք գավառի 6 հայկական գյուղերի ավելի քան 6,000 բնակչությանը բնաջնջելու։ Մի մասը ենթարկվելով վախենալով բռնել են գաղթի ճանապարհը, մյուս մասը մոտ 4,058 մարդ բարձրացել են Մուսալեռ և կարողացել են այնտեղ պատրաստել տնակներ, խրճիտներ իրենց գոյությունը պահպանելու համար։ Անընդհատ բնակցություններ են վարվել թուրք բռնապետների կողմից, որպեսզի նրանք
կարող նրանք իջնեն, հանձնվեն, բայց դրամաբանորեն հայերը չեն գնացել այդ քայլերին եւ սեպտեմբերի 5-ին նրանք իմ հիմնականում թաքնվել են Ժայռյան կողմ, որը որ ծովի ծովի կողմից պարզ Երևանի է եղել եւ սեպտեմբերի 5-ին Ֆրանսիական գիշեն հածանավը տեսել է, որ մեր հայերը այնտեղ սպիտակ պրոստինաներով դրոշակներ են պատրաստել, խարույկներ են վառել, նրանք տեսել են, որ այդ օգնության կարիք կա եւ սեպտեմբերի 5-ին կարողացել են մի քանի հոգու մակույկ տեղափոխել եւ խոստացել հայերին, որ կարողանան անպայման օգնություն ուղարկել։ Այդ օգնությունը նրանց հասել է սեպտեմբերի 10-ին եւ նրանց տեղափոխել են ֆրանսիական Պորտ-Սեյլ քաղաք, որտեղ 4058 հոգու այդ մարտիկ էլ առայժմ այս պահին մեր տարագիր հայերն են։ Ունեցել ենք նաև Ուրֆայի հերոսամարտը, բայց ես այս պահին մի քիչ ավելի շատ ուզում եմ անդրադառնամ Արցախյան հերոսամարտին, որովհետև ինչպես գիտեք, որ ինչպես գիտեք, Արցախի ազատամարտը սկսել է 1988 թվականից եւ առ այսօր այդ հարցը չի ստանում իր կարգավորումը եւ մենք անընդհատ պատերազմական կարգավիճակի մեջ ենք լինում ադրբեջանցիների հետ։ Արցախի հայությունը 1988 թվականին ազգային ինքնորոշման ազատագրական շարժում սկսեց նպատակ ունենալով ուղղելու բոլշևիկյան Լենին Ստալինյան բռնապետության կատարած պատմական սխալը եւ պատմականորեն հայկական Արցախ երկրամասը վերադարձնել Հայաստանի կազմի մեջ։ Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը ուժ կիրառեց Արցախի հայության դեմ, ինչպես նաև Արյունոց Սպանդի, Թալանի ու տեղահանության ենթարկեց Ադրբեջանի Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ քաղաքների եւ այլ բնակավայրերի խաղաղ հայ բնակչությունը։ Սակայն ազերիների հայատյաց քաղաքականությունն ու զանգվածային բռնությունները Լեռնային Ղարաբաղի տարածքում եւ Հայաստանի հանրապետության սահմանամերձ շրջաններում սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունները, որոնց Ադրբեջանը ներգրավում է նաև աֆղան մոջահեդներին, չեչեն վահաբանակներին, աղբեկչական խմբերին, չկարողացան ճնշել հայերի ազատ ապրելու կամքը։ Ղարաբաղյան պայքարը կարելի է բաժանել 5 փուլերի։ Առաջին փուլը դա 1988 թվականի փետրվարի 22-ից 1990 թվականի հունվարի 19-ը սկսվել է Ասկերան Ստեփանակերտ ռազմավարական ուղղությամբ Աղդամի ադրբեջանցերի բազմահարձարանոց ամբոխի զինված հարձակմամբ, ավարտվել է հյուսիսային Արցախի Մարտունու շրջանի վրա հարձակումների կասեցմամբ եւ Բաքվի հայ բնակության ջարդի ու բռնի տեղահանության գործողություններով։ Երկրորդ փուլը դա 1991 թվականի ապրիլի 30-ից 1992 թվականի մայիսի 18-ը ընկած ժամանակահատվածն է, սկսվել է Օղակ, ժողովրդի մեջ դա տարածված է Կալցո Օղակ ռազմական գործողությամբ, ավարտվել է Լաչին քաղաքի կրակակետերի ճնշմամբ եւ Հայաստանի հետ ցամաքային կապի վերականգնմամբ։ Երրորդ փուլը 1992 թվականի հունիսի 12-ից 1993 թվականի հունվարի 20-ը սկսվել է Արցախի հանրապետության Ասկերանի, Շահումյանի, Մարտակերտի, Մարտունի եւ Հադրութի շրջաների ուղղություններով հակառակորդի խոշորացավալ հարձակումներով և ավարտվել է մարտական գործողությունների հիմնական թատերաբեմ Մարտակերտի ռազմաճակատում հակառակորդի հարձակման կասեցմամբ։ Չորրորդ փուլը 1993 թվականի փետրվարի 5-ից նոյեմբերի 1-ը սկսվել է Մարտակերտի ռազմաճակատում Արցախի հանրապետության դեմ լայնածավալ հարձակմամբ և ավարտվել է Հորադիսում, Գուբատլույում, Ջաբրայելում, Ֆիզուլույում եւ Զանգելանում կենտրոնացված հակառակորդի ռազմական խմբավորների ջախջախմամբ։ Եվ 5-րդ փուլը 1993 թվականի դեկտեմբերի 15-ից 1994 թվականի մայիսի 17-ը սկսվել է Արցախի հանրապետության սահմանագծի ողջ երկայնքով հակառակորդի լայնածավալ հարձակմամբ եւ եզրափակվել Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում զինադադարի հայտարարմամբ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղը հռչակել է իրեն անկախ հանրապետություն։ Ազատագրական պայքարի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը պատմական Արցախը ազատագրվում է։ Հայերը ստիպում են Շնամուն 1994 թվականին աղերսել զինադադար, ուզում էլ է։ Կրակի դադարեցման մասին փաստաթուղթը ստորագրվում է 1994 թվականի մայիսի 12-ին։
Es ամեն ինչը միջև 1994 թվականը, բայց դուք գիտեք, որ 2020 թվականի սեպտեմբերին մենք ունեցել ենք 44-ի պատերազմ, ես խնդրեմ մենք մի ռոպե լրացնենք հարգենք բոլորին մեր հայ զինվորների, մեր հայերի վառ հիշատակը. Շնորհակալություն։ Հիշենք մեր հերոսներին, Մոնթե Մելքոնյան, Աշոտ Ղուլյան, Բեկոր էին ասում իրան, Դավիթ Սարապյան, Դև էին ասում, Սամվել Անտոնյան, Քերի էին ասում, Վարդան Ստեփանյան, Դուշման Վարդան էին ասում, Արթուր Ղարիբյան, Արծիվ էին ասում, Արկադի Տեր Թադևոսյան, Կոմանդոս էին ասում, Լեոնիդ Ազգալդյան, Սերգեյ Շաքարյան, մեր օրերի Արմենակ Ուրֆանյան, Ռոբերտ Աբաջյան եւ շատ շատեր։ Շնորհակալություն։